Բարև ձեզ, շարունակում ենք բարը կոնֆլիկտում հաղորդաշարը։ Ես Ալեքսանդր Մանասյանն եմ, մենք իրար վաղուց ծանոթ ենք, և այսօր մենք շարունակելու ենք մեր կիսաթոհած զրույցը։ Ես ուզում եմ այնուամենայնիվ, որպեսզի դուք հիշեք, որ մենք խոսել ենք նախորդ անգամ, խոսել ենք ուրեմն միջազգային իրավունքի երկու ուրեմն մոմենտների, այսպես ասեմ, մասին, երկու իրողությունների մասին, միջազգային քաղաքական և իրավական կյանքում կարևոր հանգամանքների մասին, մեկը կայացման օրինականությունն է, կայացման, պետության կայացման օրինականությունն է, մյուսը ճանաչման քաղաքական ակտը։ Գիտեք, մենք նախորդ անգամ կարծես հանգել ենք այն մտքին, որ դրանք տարբեր բաներ են և իսկապես տարբեր բաներ են։ Ճանաչումը քաղաքական ակտ է, պետության ճանաչումը մեկ այլ պետության կողմից, ճանաչումը քաղաքական ակտ է, դա վաղուց մեծ պատմություն ունեցող երևույթ է։ Եթե հիշում եք, դեռ անտիկ շրջանում, դեռ հնաշխարում, այսպես ասած, միայն ժամանակ էլ պետությունները միմյանց ճանաչում էին, և եթե ճանաչում ես այս պետությունը, Հռոմը ճանաչում է Հայաստանին, թագ է ուղարկում մեր թագավորի համար, իսկ նույնը կատարում է նաև Պարսիկը, երբ վաճական բարեպաշտի համար թագ է ուղարկում, ճանաչելու նրան որպես թագավոր։ Ճանաչման քաղաքական ակտը հին պատմություն ունի։ Ժամանակակից միջազգային իրավունքում ճանաչման ակտին, քաղաքական ակտին երբեմն տալիս են իրավական բովանդակություն, բացարձակացնում են դրա իմաստը։ Եվ մեր նախորդ զրույցում մենք ասել ենք, որ այդպես չի կարելի անել, որովհետև այդ դեպքում մենք անտեսում ենք մեր հանրապետության, առաջին հանրապետության, երկրորդ հանրապետության, այդ թվում նաև Արցախի հանրապետության կայացման լեգիտիմությունը։ Ուրեմն ճանաչումը քաղաքական ակտ է, իրավական ակտ չէ, և ճանաչման ակտը չի կարելի դնել պետության կայացման իրավական փաստաթղթերի փաթեթում, չի կարելի ուղղակի։ Բայց միջև ուրեմն հաջորդ նյութին անցնել այդ թեմայի զարգացումը, այսօր մենք խոսելու ենք միջանկյալ ձևով մի փաստաթղթի մասին, որը կնքվել է Սևրի պայմանագրի կնքման օրը, 1920 թվականի օգոստոսի 10-ին նույն օրը, մեր առաջին հանրապետությունը, այսինքն Հայաստանի հանրապետությունը, ոչ խորհրդային Հայաստանը, համաձայնագիրը կնքել Ռուսաստանի ֆեդերացիայի, ուրեմն սովետական սոցիալիստական հանրապետության, այսպես այն ժամանակ ռեսպուբլիկային ասում, ՌՍՖՍՌ-ի կառավարության հետ հատուկ համաձայնագիր, որը վերաբերում էր նաև այսպես կոչված վիճելի տարածքներին։ Ես ձեզ պետք է ասեմ, եկեք հիշենք այդ բանը, երբ մի երկու պետություն պայմանագիր են կնքում միմյանց միջև, դա ինքնի նշանակում է, որ նրանք իրար ճանաչում են, խոսքը միջազգային ճանաչման մասին չէ, այլ որ նրանք իրար ճանաչում են։ Օրինակ, նախորդ անգամ մեր զրույցում ասել ենք, մոսկովյան պայմանագիրը կնքել են ուրեմն Ռուսաստանի սովետական սոցիալիստական հանրապետությունը և Թուրքիայի ազգային մեծ ժողովի կառավարությունը։ Նրանցից ոչ մեկը միջազգային իրավունքի սուբյեկտ չի եղել, նրանք ճանաչված չեն եղել միջազգայինորեն, սակայն նրանք մեկը մյուսին ճանաչել են, դա համար է պայմանագիր են կնքել։ Այնպես հիշենք այս բանը, մեզ պետք է գալու, որ երբ երկու պետություն միջազգայինորեն չճանաչված լինեն, պայմանագիր են ստորագրում համատեղ, դա ճանաչման ակտի դրսևորում է։ Եվ այսպես մենք խոսում ենք 1920 թվականի օգոստոսի 10-ին Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Սովետական Սոցիալիստական Հանրապետության միջև կնքված համաձայնագրի մասին։ Ես պետք է այստեղ չմոռանամ ընդգծել, որ Հայաստանի Հանրապետությունը այդ ժամանակ դեֆակտո ճանաչված հանրապետություն էր, Ազգերի լիգան արդեն Հայաստանի Հանրապետությունը ճանաչել էր դեֆակտո, և Ուդրո Վիլսոնն էլ, ինչպես գիտենք, արդեն գծել էր Թուրքա-Հայաստանի
տարածքում ապագա Հայաստանի Հանրապետության սահմանները, այնպես որ օրակարգում այդ կար եւ Ռուսաստանի Հանրապետությունը սովետական կնքում է միջազգային ճանաչված մի հանրապետության հետ համաձայնագիր։ Գիտեք իրադրությունը ինչպեսին է եղել։ Ըս երևույթին մենք այլ կերպ չենք կարողանալ, որովհետև թափով դեպի հարավ եկող Ռուսաստանը, սովետ խորհրդային Ռուսաստանը, արդեն դրա որևէ ուժ չկար նրա առջև կանգնող, եւ արդեն ինքը մտել էր Բաքու, ինչպես գիտենք, տապալեր էր տեղական իշխանությունը, հրճակել էր խորհրդային սովետական սոցիալիստական ադրբեջանական հանրապետությունը եւ գալիս էր դեպի ուրեմն Հայաստան, ու դեպի Վրաստան, պետք է սովետականացներ դրանք էլ, պետք է խորհրդայինացներ, եւ դրա առջեւ ուժ չկար կանգնած։ Արևմտյան տերությունները, որ այնպես հրճակել էին, ընդունել էին Վուդրո Վիլսոնի այդ փաստաթուղթը եւ որի տակ նայում էր ստորագրությունը, բայց այնուամենայնիվ նրանք արդեն չէին կարող, կամ դժվար է ասել, չէին կարող, թե չէին ուզում արդեն, մենք այդ մասին կխոսենք, ուրեմն Ռուսաստանի դեմը առնել կամ Թուրքիայի վնասել ավելի շուտ, չէին ուզում արդեն։ Ահա այս պայմաններում կնքվում է, օգոստոսի 10-ին կնքվում է մի համաձայնագիր, որը կարևորագույն փաստաթուղթ է այն առումով, որ խորհրդային Ռուսաստանը դրանով իսկ ճանաչում է մեր հանրապետությունը, Հայաստանի Հանրապետությունը։ Ինչ է ասված այդ փաստաթուղթում։ Այդ փաստաթուղթը, ինչպես քիչ առաջ ասացի, վերաբերում է նաև վիճելի տարածքներին, այն տարածքներին, որոնք ժամանակին ազգերի լիգան ճանաչել էր վիճելի, դա Զանգեզուր, Նախիջևան, Զանգեզուր եւ Լեռնային Ղարաբաղ այդ տարածքներն են, եւ խորհրդային Ռուսաստանը կարծես հավատարիմ մնալով ազգերի լիգայի որոշումներին, ասինքն կարծես հարգելով միջազգային որոշումները, նույնպես այդ տեսակետն է պաշտպանում, եւ կնքված պայմանագրում այդ անդրադարձը ձևակերպված է այսպես. Թույլ տվեք ռուսերեն կարդալ, նշանակություն չունի, ես կթարգմանեմ հայերեն. Ուրեմն, занятие советскими войсками спорных территорий не предрешает вопрос о правах на эти территории Республики Армении или Азербайджанской Социалистической Советской Республики. Ուրեմն, ասում է այն մասին, որ ռուսական խորհրդային Ռուսաստանի ձեռքերը այդ տարածքները ուրեմն գրավում են կամ զբաղեցնում են, занятие этих территорий. Բայց այդ դա չի նշանակում, թե նրանք այդ տարածքները համարում են ոչ խորհրդային Հայաստանի կամ խորհրդային Ադրբեջանի տարածքներ, ուղղակի Ռուսաստանը դրանով ճանաչում է, խորհրդային Ռուսաստանը ճանաչում է այդ տարածքների վիճարկելի լինելու։ Этим временным занятием РСФСР имеет в виду создать благоприятные условия для мирного разрешения территориальных споров между Арменией и Азербайджаном на тех основах, которые будут установлены мирным договором, имеющим быть заключенным между РСФСР и Республикой Армении в скорейшем будущем. Արտակարգ հետաքրքիր ձևակերպում է սա։ Ինչն է այստեղ հետաքրքիր։ Իհարկե ասվում է, որ զբաղեցնելով այդ տարածքները, խորհրդային Ռուսաստանը նկատի ունի այն, որ շուտով ինքը կստեղծի հարմարավետ պայմաններ, որպեսի Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Սովետական Սոցիալիստական Հանրապետության միջև կնքվի պայմանագիր այդ տարածքների մասին։ Այդ տեսնում եք, չնայած մի անգամ տալիս է Ադրբեջանի անունը, բայց վերջնական պայմանագիրը, որտեղ պետք է
որով պետք է որոշվի այդ վիճարկելի տարածքների վիճաբանական հանդիսացող տարածքների հարցը, ուրեմն նա ասում է պետք է կնքվի այդ պայմանագիրը ոչ խորհրդային Հայաստանի, այսինքն Հայաստանի առաջին մեր հանրապետության և Ռուսաստանի սովետական սոցիալիստական հանրապետության դաշնության միջև։ Ինչ է սա նշանակում։ Այս սա նշանակում է, որ Ռուսաստանը փաստորեն խոստովանում է, որ Ադրբեջանի մեջ չէ վեճը, որ այդ հարցը լուծվելու է Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Ֆեդերացիայի միջև։ Ի դեպ, ես ձեզ պետք է ասեմ, որ մեր մոսկովյան փորձագետներից մեկը, որը այս հարցով զբաղվել է, Կարեն Միքայելյանը, ինքը ասում է, մենք ինչի ենք Ադրբեջանի անունն ընդհանրապես տալիս, որովհետև 1920 թվականի օգոստոսի 10-ի համաձայնագրով Ռուսաստանը ընդունում է, որ այդ տարածքների հարցը լուծելու է Հայաստանի առաջին հանրապետությունը, լուծելու են առաջին հանրապետությունը և խորհրդային Ռուսաստանը, այսինքն Ադրբեջան չկա մեջտեղ։ Ի դեպ, նախապատրաստվել է մի համաձայնագրի մի տեքստ, որը նախաստորագրված է եղել և որը հենց այս համաձայնագրի նախնական տարբերակն է եղել, ասինքն այն տարբերակը, որը պետք է դրվեր սեղանին, քննարկվեր, գուցե փոփոխվեր, բայց կարևորն այն է, որ այդ համաձայնագիրը եղել է ոչ խորհրդային Հայաստանի և խորհրդային Ռուսաստանի միջև, անտեսելով Ադրբեջանը. Ընդ որում, այն տեքստում, ուղղակի տեքստով ասում է, որ Ադրբեջանը, խորհրդային Ադրբեջանը դա Ռուսաստան է, ասինքն պետականություն չէ, հա պետականություն չէ։ Տեսեք ինչ կարևոր բան, ուրեմն խորհրդային Ռուսաստանը մտնում է Ադրբեջան, հրճակում է սովետական ադրբեջանական հանրապետությունը, բայց քանի որ ինքը դաշնային պետություն է, ըստ երևույթին սկզբնական շրջանում դա համարել են այդ դաշնային պետության տարածքներից մեկը և դրա համար էլ օգոստոսի 10-ին Սևրի պայմանագրի կնքման օրը կնքված այդ փաստաթղթում խոսվում է ոչ թե Ադրբեջանի մասին, այլ խոսվում է ոչ խորհրդային Հայաստանի մեր առաջին հանրապետության և Ռուսաստանի սովետական, սոցիալիստական, դաշնային հանրապետության մասին։ Ես պետք է ասեմ վերջում, որ Ռուսաստանի այդ քայլը եղել է հակակալ Սևրի պայմանագրին, խորհրդանշական է նույնիսկ այն, որ այդ պայմանագիրը կնքվել է, այդ համաձայնագիրը կնքվել է հենց Սևրի դաշնագրի կնքման օրը, նա նշան է եղել դրված արևմուտքին և հայ ժողովրդին, և այդ կապակցությամբ իմ ասելիքի վերջում պետք է նկատեմ, որ այն ամենայնիվ մեր քաղաքական ուժերը, հայ քաղաքական գործիչները այս հարաբերակցության փոփոխությունը տարածաշրջանում Ռուսաստանի դերակատարության փոփոխությունը երևի համարժեք չեն ընկալել, դեռևս 30-ական թվականներին մեր արդեն երբ առաջին հանրապետության ղեկավարները հայտնվել են արտասահմանում, հուշագրեր են գրել, դրանցում կա խոստովանություն այն մասին, որ Սևրը ուղղակի կորացրել էր իրենց, նրանք հույսեր էին կապում, մեր առաջին հանրապետության ղեկավարները հույսեր էին կապում դեռ արևմուտքի հետ, Անգլիայի հետ, Միացյալ Նահանգների հետ, այն դեպքում իհարկե տեսեք, կնքված պայմանագիր կա, Սևրի նկատի ունեմ, ստորագրված է դա, բայց այնուամենայնիվ արդեն Միացյալ Նահանգները հրաժարվել են մանդատից, մյուս տերությունները այդ մանդատի հոգսը դրել են Միացյալ Նահանգների վրա, և այս իրողությունները այս առաջին հայացքից, թե երկրորդ հայացքից, ավելի խորը հայացքից այս իրողությունները ճիշտ չեն գնահատվել
Երևի եթե դա ճիշտ գնահատվեր, երևի այլ քայլեր ձեռնարկեին առաջին հանրապետության ղեկավարները. Իհարկե շատ լավ է, որ մեզ մոտ ռուսական կարմիր բանակը չի մտել պատերազմով, չի հեղաշրջել, որ ընդհակառակը դրոն գնացել է, դիմավորել է խորհրդային բանակին, ուրեմն քարավանսարայում, Իջևանում, և միասին մտել են, այդպես կարելի ասել, Երևան, ասինքն հանգիստ իշխանապողություն է եղել, և Խորհրդային Հայաստանը մի տեսակ ստացել է միջազգայինորեն ճանաչված առաջին հանրապետության, ուրեմն, իրավական բաժինքը, հա, նրա ժառանգությունը, այնպես որ, սա, երբ քիչ առաջ ես, ոչ թե քիչ առաջ, այլ նախորդ հանդիպման ժամանակ ասում էի, որ ճանաչման ակտը չի կարելի բացարձակացնել, որ թե Հայաստանի առաջին հանրապետությունը, թե Սովետական Հայաստանը իրենց կայացման ակտերով, կայացման գործընթացներով տարբեր են ադրբեջանական դեմոկրատական հանրապետության և խորհրդային ադրբեջանի կայացման ընթացքից, դա շատ կարևոր հանգամանք է, որը երբևիցե չպետք է ստվերվի, մոռացվի, ընդհակառակը պետք է դանդգծվի մեր հաջորդ գործնեության մեջ. Ես կարծում եմ, դա հիմա քիչ արվում, դրա համար եմ այդպես ասում, բայց այդ մասին հետագայում, հաջորդ հանդիպումներում, այսքանով շնորհակալություն ուշադրության համար, միջև նոր հանդիպում։